Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները առանձնահատուկ տեղ ունեն եւ առանձնահատուկ նշանակություն ունեն եւ մենք հույս ունենք այդ հարաբերությունների արդյունավետությունը էականորեն մեծացնել։ Մեր հարաբերությունները պետք է լինեն շատ ավելի բարձր մակարդակի, շատ ավելի ռազմավարական, շատ ավելի գործընկերային եւ շատ ավելի եղբայրական։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների ղեկավարների հետ հենց առաջին շփումներում ինձ համար ակնհայտ դարձավ, որ այս նույն հարցը կա նաեւ նրանց մոտ։ Առաջինն արձանագրել պրոբլեմի գոյությունը եւ համբերատար դաշնակցային մտնոլորտում եւ տրամաբանության մեջ քննարկել հարցերը, որպեսզի մենք իմանանք, թե ինչ պարտավորություններ ունի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը Հայաստանի Հանրապետության առաջ եւ ինչ պարտավորություններ ունի Հայաստանի Հանրապետությունը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության եւ նրա անդամ երկրների առջեւ։